Ողջույն։ Եթերում ձեր փաստաբանը հաղորդաշարի հերթական թողարկումն է, որը նվիրված է հաշտարարության կիրառման ոլորտներին։ Այսօրվա հաղորդման ընթացքում թողարկման մենք կխոսենք հաշտարարության կիրառման ոլորտների, դրական եւ բացասական կողմերի, եւ իհարկե կանրադառնանք առանձին տեսակների հետ կապված առանձնահատկություններին։ Այդ նպատակով մեր տաղավար ենք հրավիրել ԵՄ իրավաբանական ընկերության գլխավոր իրավախորհրդատու հաշտարար Հայկ Պարսեղյանին։ Բարև ձեզ, պարոն Պարսեղյան։ Բարև ձեզ, շնորհակալ եմ հրավերի համար։ Շնորհակալ ենք հրավեր ընդունելու համար, պարոն Պարսեղյան։ Մենք գիտենք, որ վեճը կյանքի անփոխարինելի, անբաժանելի մասն է, վեճի լուծմանը ուղղված հաշտարարությունը նպաստում է կողմերի միջև ինքնուրույն լուծման գալ վեճի արդյունքների ուղղությամբ։ Ըստ որոշ աղբյուրների այսօր աշխարհում հաշտարարության են դիմում, այսպես, բնակչության կամ մարդկության 70%-ը, որոնք են օբյեկտիվ հիմքերը։ Ես կիսում եմ ձեր տեսակետը, իրոք հաշտարարությունը Հայաստանում դեռևս նոր, սակայն ամբողջ աշխարհում արդեն բավականին շատ կիրառելի եւ արդյունավետ գործիք է, վեճեր լուծման ալընտրանքային եղանակ է։ Ընդ որում պետք է նկատի ունենանք, որ հաշտարությունը ոչ միայն կենցաղային վեճերի լուծման հնարավորություն է, այլ նաեւ անգամ աշխարհաքաղաքական եւ իրոք այն ունի մի շարք առավելություններ, որոնց շնորհիվ հաշտարությունը դառնում է հիանալի արդյունավետ գործիք։ Ես կցանկանայի, որ մենք հնարություն ունենանք քննարկելու, թե ինչ առավելություն ունի հաշտարությունը, եւ մեր ուկնդիներին էլ փոխանցել այդ տեղեկատվությունը, որովհետեւ հաշտարությունը Հայաստանում դեռ նոր է եւ կան բազմաթիվ հարցեր, իսկ մենք էլ այստեղ հենց ունենք այդ հնարությունը հարցերին պատասխանելու։ Շատ բարի, դեպքում սկսենք դրական կողմերից, կարծում եմ դրանք ավելի շատ են, քան բացասականը, որոնք են։ Անկեղծ ասած, բացասական կողմեր կարծում չկան։ Այս պահի դրությամբ համենայն դեպս մեկնարկի համար, այո, կամ ինձ համենայն դեպս հայտնի չէ։ Տեսեք, մենք ունենք դատաների ծառայողական խնդիր, որը ուղիղ կապ ունի դատանի մաչելության իրավունքի հետ։ Ավելին, չնայած որ օնեզդրական փոփոխությունները ստեցան նպաստում են, որպեսզի դատաները այդպես գերծ ծառայողականությունից թոթափվեն, սակայն պիտի նկատի ունենք, որ դեռևս գործերը շատ երկար են քնվում դատարաններում։ Ավելին, այն դեպքերում, երբ որ մենք ունենք կողմերի ցանկությունը հաշտվելու, մենք չունենք որևէ գործիք այդ հաշտությունը արտադատական կարգով իրականացնելու համար։ Նախորդ տարի օրենսդրական համապատասխան փոփոխություններից ինստիտուցիոնալ մի շարք փոփոխությունների արդյունքում հիմնադրվեց հաշտարարության ինստիտուտը։ Դրանից առաջ նույնպես հաշտարարությունը կար, սակայն շատ թերի, այսպես կարելի ասել, եւ սահմանային վիճակում էր։ Այժմ կարող ենք ասել, որ հաշտարարությունը մի մեխանիզմ է, որը որ օգնում է եւ գործում է Հայաստանում իրապես վեճերը ալընտրանքային եղանակով լուծելու համար։ Ինչ առավելություններ ունի հաշտարարությունը? Ավելի էժան է, այսինքն մատչելի է, եւ այս առումով քաղաքացիների բոլոր սոցիալական շերտերը ըստեղության կարող են դիմել հաշտարին եւ հաշտարարության միջոցով լուծել ինձ վեճը։ Այն միան շնակ ավելի արագ է դատաների համատությամբ, այսինքն եթե գործը քնվում է դատարանում նվազագույնը 7 ամիս, 8 ամիս եւ հնարավոր հետո բողոքարկումներ, վերակնության կարգով, այնուհետեւ ճնաբեկության, ապա հաշտարությամբ հնարավոր է վեճը լուծել անգամ մի շաբաթում։ Այսպես ունեցել ենք դեպքեր, երբ կողմերը իրոք պրոակտիվ գործողություն են իրականացել եւ վեճը լուծել են շատ կարճ ժամանակահատվածում եւ բավականին բավարարված են եղել այդ իրենց հաշտության համաձայնությամբ։ Այս երկու կարևորագույն գործիքներն են մատչելիությունը, եթե անձը գնում է դատարան եւ ցանկանում է, որպեսզի իր գործը բարի փաստաբան, ակնհայտ է, որ առաջանում են փաստաբանական ծախսեր, եւ յուրաքանչյուր ցանկանում է որակյալ փաստաբանի դիմի, հետեւաբար որոշակի խումբ ծախսեր են առաջանում, հաշտարի դեպքում օրենքը մի շարք սահմանափակումներ ունի եւ հնարավորություններ ունի, մասնավորապես ունի հնարավորություն անվճար հաշտարություն իրականացնել այն խումբ անձանց, ովքեր որ չունեն այդ հնարավորությունները, օրինակ մարամասը նկարագրում է, թե այդ խմբի մեջ որ անձիք են մտնում։ Միաժամանակ, քանի որ այսպես նոր է զարգանում շուկան եւ կա որոշակի մրցակցություն, եթե մենք խոսում ենք այլ հաշտարանային դիմելու հարցին, ապա դրանք անհամեմատ դրանց ակնհայտները ավելի մատչելի են, քան փաստաբանի միջոցով դատարան դիմելու։
Ուստի ես կարծնացնեի այդ երկու դրական կողմերը։ Դրական կողմերը։ Բացասական այս պահին չունենք առանձնացնելու, շատ բարի, դա արդեն դրական է խոսում։ Դուք նշեցիք, որ կողմերը որպես այդպեսին հնարավոր է անգամ մեկ շաբաթվա ընթացքում հասնեն այսպես համաձայնության։ Տեսեք, մեկ տարվա, գրեթե մեկ տարվա ինստիտուցիոնալիզացման փորձ ունի հաշտարարության ինստիտուտը, եթե մինչ այդ ինքը ավելի էպիզոդիկ կարող ենք բնութագրել իրականացում իր թերություններով հանդերձ, ինստիտուցիոնալիզացված համակարգ է, որը որ կարող է կողմերի համար այսպես հիմք լինել, որ նրանք նորից հետ վերադարձ ունենան, նորից դիմեն հաշտարարին։ Օրինակ, մի 5-6 ամիս հետո, վեճի լուծումից հետո, թե նման փորձ դեռևս չենք կարող ասել եւ պրակտիկայի ուսումնասիրություն միգուցե վաղ է չի արվել։ Դեռ վաղ է, որովհետեւ ինչպես դուք նշեցիք, 1 տարի ինչ այս համակարգը ամբողջ ծավալով գործում է, մասնավորապես կա արդեն կայք, կա արդեն գործերի վերաբաշխման որոշակի համակարգ, կան առաջին գործերը, որոնցով հաշտարները իրականացնեն հաշտարարություն եւ կնքվեն հաշտարար համաձայնությունը, ուստի դժվար է դեռևս որոշակի հստակ թվեր ձեզ փոխանցել եւ այդ առումով ձերս կմնա նման տեղեկատվության տրամադրելուց, բայց ես ձեզ կարող եմ նկարագրել հետեւալ դեպքը, երբ անձինք ժամանակի ընթացքում իսկ զվանը կնքել են հաշտարարության համաձայնության, ժամանակի ընթացքում իրենց կամքը փոփոխվել է եւ հաշտարարության օգնությամ նրանք ցանկանում են նախկինում կնքված հաշտարարության համաձայնության բովանդակությունը որոշակի փոփոխության ենթարկել։ Սա հնարավորություն նրանք կրկին ունեն եւ սա խնդիր չէ։ Ճանապարհով կարող են անել։ Եվ քանի որ արդեն ունեն միանշանակ դրական փորձ, գիտեն այն հաշտարին, ով աշխատել է երկու կողմերի հետ, հասկանում են հաշտարարության բովանդակությունը, էությունը, նրանք պատրաստ են նորից, այսպես ասած, շարադրելու իրենց հաշտարար համաձայնությունը եւ նոր իրականության մեջ կնքելու նոր հաշտարար համաձայնություն եւ նորից դրական իմաստով լուծել իրենց միջև արկա վեճը։ Շատ բարի, շատ կարևոր է անդրադառնալ հաշտարարության կիրառման ոլորտներին շրջանակը պատկերացնելու համար մեր ռադիոլսողների կողմից։ Եվ մենք գիտենք, որ հաշտարարությունը կիրառվում է ընտանեկան, աշխատանքային, բնապահպանական, սպորտային, նաև մտավոր սեփականության հետ կապված առաջացած վեճերի կապակցությամբ։ Նախ ընտրում եմ ասեք, այս ցանկը սպառի չէ եւ կարող է հետագայում ընդլայնվել, թե ինքը արդեն իսկ ավելի լայն է եւ նշված այդ ոլորտներում արդյոք բոլոր վեճերը, հարցերը, որոնք այստեղ կարող են առաջանալ եւ առաջանում են, կարող են լինել հաշտարարության առարկա։ Մեր ռադիոլուսոնին հավանաբար պիտի փոխանցեմ մեկ, այսպես հասկացում սկզբունք, կյանքի բոլոր ոլորտներում հաշտարությունը կարող է լինել եւ հաշտարության արդյունքում ցանկացած վեճ կարող է լուծվել։ Իհարկե բացառություն են կազմում քրեայրավական նշանակության ցող վեճերը, ու այնտեղ ակնհայտ է, որ դա ոչ թե վեճը իր էության մեջ, այլ մի փոքր այլ կարգավորում ունի եւ նշանակություն ունի, ուստի եթե բացառենք այդ հանգամանքները, բոլոր տեսակի վեճերը, որոնք քաղաքացի իրավական հարաբերություններում առաջանում են, պարտավորական վեճեր, ինչպես դուք նշեցիք, հեղինակային իրավունքի, մտավոր սեփականության հետ կապված վեճեր, ընտանեկան, որը կարծում եմ հնարավորություն կունենանք դրա մասին խոսել, ընդգրկում է շատ տարբեր հարցեր եւ վեճեր եւ շատ կիրառական աշխատանքային ժառանգության հետ կապված վեճեր, այս բոլորի շրջանակներում հաշտարարը ունի իր դերը եւ հաշտարար ցան կողմերը կարող են վստահել վեճը հաշտարին, իհարկե վերջինս է պիտի ունենան ակտիվ մասնակցություն այդ գործընթացում։ Դուք նշեցիք ընտանեկան հաշտարարության մասին, եկեք անդրադառնանք, մենք անդրադարձանք որպես տեսակ հենց ընտանեկան հաշտարարությանը։ Մենք գիտենք, որ ընտանեկան հաշտարարության պարտադիրությունը այսուհետ անհերքելի է Հայաստանի Հանրապետությունում օրենսդրորեն։ Ընտանեկան հաշտարարությունը եւ ընդհանրապես այդ ինստիտուտին կամ տեսակին, երևի թե ճիշտ կլինի ասել, բնորոշ է գաղտնիությունը, ինչպես ողջ հաշտարարության ինստիտուտին, կողմերի առավել ներգրավվածությունը, երեխայակենտրոն մոտեցումը եւ իհարկե դրա կողքին կան էլի այսպես սեգմենտներ, որոնց կանդրադառնանք։ Խնդրում եմ, որպես պրակտիկ հաշտարար նշեք, ինչքանով են ձեզ հաճախ դիմում ընտանեկան հաշտարարությունը իրականացնելու նպատակով, որոնք են առավելությունները ընտանեկան հաշտարարության եւ այս գործերով հաշտարարին դատարանի փոխարեն նախընտրելու հիմքերը որոնք են։ Դուք իրավացի եք, հաշտարության մասին օրենքում կանտրվեցին համապատասխան փոփոխություններ նախորդ տարի եւ
այլևս մի խումբ ընտանեկան վեճեր միջև դատան դիմելը պարտադիր պետք է անցնեն հաշտարություն։ Սրա նպատակը ոնց դիրը սահմանել է հետևալ կերպ, որ ընտանիքի անդամները, ծնողները առավելագույն ներգրավվածություն պիտի ունենան իրենց ընտանեկան վեճի լուծման հարցում, եւ նրանցից ավելի լավ որևէ մեկը չի կարող որոշել, թե որն է, թե իրենց, թե նաեւ եթե երեխա կա, ապա երեխայի դեպքում լավագույն շահը։ Այսինքն Արտասամյան փորձը նույնպես վկայում է այդ մասին, որ չնայած դատարանը իր պրոֆեսիոնալիզմի եւ ձեռնարկության շրջանակներում կարող է որոշել եւ կորոշի երեխայի լավագույն շահը, այդուհանդերձ սեփական ծնողները ամենաշատն են մտահոգված երեխայի լավագույն շահով, ուստի դատարանը եւ ոնստությունը փոփոխվեց այն իմաստով, որ միջև դատարան գնալը պիտի կողմերը անցնեն պարտադիր հաշտարարություն ընտանեկան վեճերով, եւ դա ամրագրվեց նաեւ մեր ոնստության երպետական ունեցության մեջ։ Մասնարոպես այդպիսի վեջերից են ամուսնալության վեջերը, երեխայի ալիմենտի կարգի որոշումը, երեխայի բնակության վայրի որոշումը, ամուսնական պայմանագրի փոփոխությունը անգամ, երբ դատարանը տեսնում է, որ այս գործերով կողմերը չեն գնացել հաշտարության, նա առասարակ չի քննարկում այս վեճը, որովհետև ասում է գնացեք հաշտարի մոտ, լուծեք ձեր վեճը կամ փորձեք լուծել ձեր վեճը հաշտարության եղանակով, այնուհետև գգակ դատարան, եթե որևէ բան չստացվի։ Երեխայի մասով իմ փորձը կայանում է հետևալի մասին. ծնողները առավել ազատ եւ անկաշկանդ են հաշտարի մոտ ներկայացնելու իրենց մտահոգությունները, իրենց կարմիր լույսերը այս կամ այն հարցի վերաբերյալ, ինչպես պիտի խնամվի երեխան, ով պիտի ինչ ծավալի մասնակցություն ունենա երեխայի դաստիարակության հարցում, երեխայի կրթության եւ այլնի հարցում։ Եվ այս մտահոգությունները, երբ դու որպես հաշտար կարողանում ես ամփոփել եւ դրանք շատ ավելի հստակ ձեւով ներկայացնել մյուս կողմին, իսկ այնուհետեւ վերցնել մյուս կողմի մտահոգությունները եւ այսպես խաչա ձեւ ներկայացնել ծնողներից մյուս կողմին, ապա դու հասկանում ես, որ նրանք, դու հնարություն ես նրանց մոտ տեսնելու մի կետի, որտեղ որ վերջիններս կընտրեն իրոք երեխայի համար լավագույն որևէ որը միջոց, որևէ եղանակ, որն էլ հենց կապովի իր լավագույն շահը։ Այսինքն ամփոփելով կարող եմ ասել, որ ծոնները ավելի անկաշկանդ են։ Դե պատկերացրեք, որ կողմերը իրենք են ընտրում հաշտարարության վայրը, իրենք են ընտրում հաշտարին, դատարանը որևէ մեկը չի ընտրում դատավորին, դատարանը որևէ մեկը չի ընտրում դատական ացիանը, որտեղ է դա գտնվում, դա սահմանվում է ուրիշությամբ։ Քաղաքացիական դատավորությունը ստեղ սահմանում է տալիս։ Այսինքն ընտրության ազատությունը սահմանափակված չէ, դիրքորոշումների արտահայտումը սահմանափակված չէ, եւ մինչեւ եթերը մենք ձեզ հետ խոսում ենք նաեւ երեխայի լավագույն շահի որոշման տեսանկյունից մի կարևոր կոմպոնենտի հնասյունի մասին, ինչպիսին է գնահատումն երեխայի լավագույն շահի, որը ըստ էության եւ օրենսդրորեն առկա չէ, ամրագրված չէ, եւ նաեւ հաշտարարը որպես այդպիսին դատարան չհանդիսանալով չի կարող իրականացնել գնահատում, արդյոք դեռ լավագույն շահի դրսևորում կլինի թե ոչ։ Կարող է սա հետագայում նաեւ հիմք լինել օրենսդրական փոփոխությունների։ Գիտեք, հարցը շատ հետաքրքիր է, եւ կարծում եմ սրա վերաբերյալ տեսաբաններն ու պրակտիկ մասնագետները պիտի քննարկում ունենան հասկանալու համար, ինչպես բարձրացնեն ընտանեկան վեճերով երեխայի հաշտարի կողմից երեխայի լավագույն շահի այսպես աջակցման հարցը, որովհետև հաշտարը չի որոշելու, հաշտարը որոշելու ֆունկցիա չունի, կողմերը պիտի որոշեն։ Գուցե հաշտարին տրվի լիազորություններ, լիազորություններ այսպես ասած կողմերին դիմելու, խնդրելու, որպեսզի ներգրավեն այլ մարմիններ հաշտարության պրոցեսում, որոնք օգնեն այդ լավագույն շահը որոշելու հարցում։ Օրինակ դրանք կարող լինել հոգեբաններ, դրանք կարող լինել համապատասխան մասնագետներ, ովքեր որոշակի խումբ հետազոտությունների արդյունքում կգան որևէ հետևության, բայց հաշտարը նման այսպես ասած առաքելություն եւ ֆունկցիոնալ չունի։ Շատ լավ, հոգեբանի հետ կապված հայաստանյան պրակտիկան, որքան որ հայտնի ինձ, հոգեբանների ներգրավման հարցը կրկին կախված է կողմերից եւ ոչ թե հաշտարարի այսպես կամահայտնությունից։ Դեպքեր եղել են ձեր պրակտիկայում, որ հոգեբանների ներգրավման անհրաժեշտություն է եղել, եւ կարծես թե իմ հարցի երկրորդ հատվածը մի փոքր բաց մնաց կապված նրա հետ, որ դուք պրակտիկ հաշտարար եք, արդյոք ձեր փորձը սահմանափակվում է միայն Հայաստանի Հանրապետությունում առկա վեճերի հաշտարության իրականացմամբ, թե ունեցել եք տարբեր պետությունների միջև նմանատիպ փորձ, եւ որոնք են ձեր այսպես խորհուրդները կամ խորհուրդը հիմնական կողմերին, ովքեր հիմա կարող են ունենալ նման անհրաժեշտություն դիմելու հաշտարարի։ Ես չեմ ունեցել դեպք, երբ ներգրավի հոգեբան,
եւ հետեւաբար հաշտարության մասնակիցները նման ցանկություն չեն հայտնել, ուստի ես չեմ կարող կիսվել նման փորձով, բայց իսկապես ունեցել ենք դեպքեր, երբ քաղաքացիները հաշտարության կողմերը եղել են, ինչպես Հայաստան համցան քաղաքացիներ, այլ էլ օտարերկա քաղաքացիներ, ավելին, որպեսզի պատկերացնի մեր ռադիոլուսովը, ինչպես է դա տեղ ունեցել ամբողջապես արցանց եղանակով, ավելին դա տեղ ունեցել օտարալեզու անգլերենով, սա նրա համար եմ ասում, որպեսի ցույց տամ, թե որքան բազմազան հնարավորություն է տալիս հաշտարարությունը և հաշտարարը, երբ ունի բավարար փորձ և գիտելիքներ, ինչպիսի հնարավորություններ կարող է տալ կողմին վեճը լուծելու։ Եվ մի քաղաքացին Հայաստանության քաղաքացին, մյուսը Հնդկաստանի քաղաքացին էր, և վերջիններս մոտեցել էին հաշտարության շատ մեծ պատասխանատվությամբ, ինչը իհարկե գնահատել է։ Վերջիններս շատ քաջ գիտակցում էին հաշտարության նշանակությունը, հաշտարության հետևանքները, և ըստ այդմ մենք ունեցանք արդյունավետ հաշտարություն, և ի վերջո կնքվեց հարցան համաձայնություն, որն է խորհուրդը, որն եմ ես հասկացել, սա հավանաբար մի փոքր հոգեբանական անգամ նշանակություն ունի, հաշտարության մեջ շատ կարևոր է խոսելը, հաշտարության կողմերը պիտի ազատորեն խոսեն, և դու որպես հաշտար պիտի ստեղծես պարտ հող քո հարցադրումների, քո ճիշտ այսպես ուղղություն ցույց տալու միջոցով պիտի փորձես ստանաս առավելագույն իրեն մտահոգող, վեճի վերաբերալ մտահոգող հարցերի շրջանակը, որպեսզի հաշտարության կողմը ազատորեն արտահայտի այդ մտահոգությունները, դու լսես, հավաքագրես, հնարության դեպքում նաև կողմին դա փոխանցես, որովհետև պիտի նկատի ունենանք, որ հաշտարություն կարող իրականացնել ինչպես առանձին սեսիաների կամ հանդիպումների արդյունքում, այնպես էլ միասին, այսինքն գուցե հաշտարության մի կողմը հենց ընտանեկան վեճում հաճախ է լինում, կինը ցանկանում է որպեսզի միայնակ ներկա լինի հաշտարության պրոցեսին, և բանի փոխանցելու հաշտարին, նա պիտի առաջինը իմանա, որ այդ ամբողջ տեղեկատվություն ամբողջապես գաղտնի է, այն որևէ կերպ, որևէ եղանակով չպիտի փոխանցվի, բայց միաժամանակ պիտի հասկանա, որ ինքը ազատորեն կարող է իր միտքը արտահայտել, հասկանալ, որ այս տեղեկատվությունը ճիշտ մշակված արդյունքում փոխանցվել է մյուս կողմին, այսինքն այսպես ասած ամենակարևոր խորհուրդը հաշտարներին դա փորձել ստեղծել պայմաններ, աստծի գործիքներ դրանք որոշակի ազատություն տրամադրել, կոնստրուկտիվ զրույցի միջոցով նորից վեճի չվերադառնալ։ Այո, եթե դուք ներկա լինեիք հաշտարության պրոցեսին, կզգայիք, որ սա հոգեբանի մոտ այսպես խորհրդատվության մի օրինակ է, երբ անձը ունի մտահոգություններ և ցանկանում է ազատորեն փոխանցի, դու էլ չես հանդիսանում իհարկե հոգեբան, սակայն իրավական եղանակով և իրավական տեսանկյունից հասկանում ես վեճի էությունը։ Հիշեցնեմ մեր ռադիոլսողներին, որ այսօր ձեր փաստաբանը հաղորդաշարի եթերի ընթացքում մենք խոսում ենք հաշտարարության կիրառման ոլորտների մասին, ավելի ուշ միացած ռադիոլսողներին հիշեցում, և այդ նպատակով մեր տաղավար ենք հրավիրել AM իրավաբանական ընկերության գլխավոր իրավախորհրդատու հաշտարար Հայկ Բարսեղյանին։ Պարոն Բարսեղյան, շարունակելով մեր զրույցը, նաև անդրադառնանք մյուս ոլորտներին, որտեղ կիրառվում է հաշտարարությունը, օրինակ աշխատանքային հարաբերությունների հետ կապված։ Ինչպես հաշտարարության մյուս տեսակները կամ կիրառման ոլորտները, այստեղ ևս կան առանձնահատկություններ։ Իհարկե այն բնորոշ ընդհանուր գծերը պահպանվում են՝ գաղտնիությունը, կողմերի ներգրավվածությունը, կոնստրուկտիվ զրույցի հնարավորությունը եւ այն։ Այստեղ մենք ունենք գործատու աշխատող։ Ինչքանով է Հայաստանում տարածված այս պրակտիկան աշխատանքային հաշտարարության կիրառման եւ ինչ հեռանկարներ կան։ Այո, դուք ճիշտ եք, աշխատանքային վեճերը նույնպես հաշտարարության քննարկման այսպես օբյեկտիվի մեջ են, և հատկանշական է, որ աշխատանքային վեճերը այսպես ասած ունեն որոշակի առանձնահատկություն, դրանք չխոսված, չլուծված վեճերի մասին են վկայում, այսինքն աշխատողը հստակ ունենում է մտահոգություններ, որոնք գործատուն ժամանակին լսած չի լինում, իսկ եւ նույնը հակառակը, այսինքն գործատուն էլ ունենում է որոշակի պահանջներ, որոնք աշխատողը ուշադրություն չդարձնելով չի անում, և հետո բար առաջանում է վեճ։
ընդ որում հատկանշական է, որ այս օնեզդրական փոփոխությունները, որոնք վերաբերում էին պարտադիր ընտանեկան վեճերի հաշտարությանը, օնեզդիրները եւ այդ խումբը, ովքեր որ աշխատում էին օնեզդրական փոփոխության վրա, նրանք ցանկանում էին աշխատանքային ոչ-ի խումբ վեճը նույնպես սարք, այսպես ասած, վերացել այո պարտադիր հաշտարության, սակայն հասկանալով, որ դերևս իրավունքը զարգանում է եւ այսպես կարիք ունենք ոչ-ի ժամանակահատված հաշտարությունը Հայաստանում զարգացնելու, նպատակ արմար չգիտեն դրանք ընդգրկել պարտադիր հաշտարության։ Բայց մենք ունեցել ենք դեպքեր, երբ աշխատողը, օրինակ, ազատվել է աշխատանքից, դիմել է դատարան եւ դատարանում երկար տարիներ գործը քնվում է եւ ըստ էության չնայած որ օրենսդրական այսպես կարգավորում կա, որ գործը պետք է քնվի 3 ամսվա ընթացքում, բայց ցավոք սրտի դրանք դեռևս չեն պահպանվում, ուստի գործը բավական երկար ժամանակ քնվում է եւ կողմերը ցանկացել են հաշտարարությունը ներգրավել, հաշտարարը ներգրավել է եւ արդյունքում վեճը ստացել է հաշտարարության համաձայնությամբ, այսինքն չնայած որ աշխատողը չի վերականգնվել նախկին աշխատանքում, սակայն ստացել է բավականին մեծ փոխհատուցում, ավելին այդ պահին այդ կողմը աշխատող ցանկություն էլ չուներ ներգրավելու, որտեղ նա գտել էր նոր աշխատանք եւ այսպես հետաքրքրությունների շրջանակում չէր։ Եվ ինչ ունեցանք, գործատուն հասկացավ, որ որոշակի խումբ օրենսդրական սխալներ է գործել, միաժամանակ այլևս այսպես պնդեց, որ չի ցանկանում այդ աշխատողին իր մոտ որպես աշխատող ընդունել։ Աշխատողն էլ հասկացավ, որ չնայած որ վերջինս չի վերականգնվել աշխատանքում, սակայն դա այլևս արդիական էլ չէ, որովհետև վերջինս կստանա բավականին մեծ փոխհատուցում եւ հարցը լուծվեց։ Եվ երկար այսպես քրտնաջան աշխատանքը դատարանում ինչ որ մի պայ կանգ առա եւ կոմեր հաշտվեցին։ Ես դրանից հետո կողմերին ասացի, որ ավելի լավ կներ, որ դուք այս ամբողջ ճանապարհը չանցնեիք եւ այն պայմանով, որ դուք վեճ ունեիք, գնայիք հաշտարի մոտ, իսկ սպանա եւ հարցը շատ ավելի արագ եւ շատ ավելի արդյունավետ կլուծվեր։ Իսկ աշխատանքային վեճերի սահմանափակման փորձ չունենք, թե բոլոր աշխատանքային վեճերով կարող են եւս դիմել հաշտարարին։ Անկեղծ ասած, շատ չեն դիումները աշխատանքային վեճերով հաշտարներին, որովհետև ինչպես նշեցի, դրանք նոր են եւ հետեւաբար օրենսդրական սահմանափակումներ չկան, առնվազն ինձ դրանք հայտնի չեն։ Միաժամանակ գուցե սպეციფიկայով պայմանավորված որոշակի առանձնատկություններով պայմանավորված աշխատանքային վեճեր կարող է ավելի բարդ լինի հաշտարին քննելու, բայց մենք եթե ընկալենք հաշտարության բուն էությունը, կհասկանանք, որ հաշտարը չի վերցնում եւ փորձում հասկանալ իրավական տեսանկյունից ով է ճիշտ եւ ով սխալ։ Հաշտարարը փորձում է հասկանալ արդյոք կողմերը ունեն բավարար կամք, ցանկություն մոտենալու այնպիսի կետի, որտեղ կարող են կողմերը հաշտվել։ Արդյոք հնարավոր է այդ վեճի լուծման արդյունքում կողմերը այսպես ողջագուրվեն եւ հասկանան, որ հաշտվել են այլևս եւ չունեն վեճ։ Եթե դա կարող են անել եւ հաշտարանել այդ process-ում կարող են ինձ օգնել, ապա ցանկացած վեճ ըստ էության այն կարող է հաշտության համաձայնությամբ ուրեմն ավարտվել։ Իհարկե, եթե մենք խոսում ենք դատանուն գտնվող գործերի մասին, դրանք ունեն որոշակի առանձնատկություն, որովհետեւ համաձայն քաղաքացիական դատավարության օրենսգրքի հաշտության համաձայնությունը չի կարող հակասել այն իրավունքի նորմերին եւ իրավունքին, որը այդ պահին քնվում է։ Այսինքն դու չես կարող աշխատանքային վեճից դուրս այլ վեճի հետ կապված հարց քննել կամ որոշակի խումբ աշխատանքային վեճը փոխանես այլ խումբ աշխատանքային վեճով կամ դրա լուծմամբ։ Այսպիսի առանձնություններ կան, դուք ճիշտ եք, սակայն եթե մենք վերացարկվենք դատական պրոցեսում գտնվող գործերից եւ քննարկենք արտադատական կարգով հաշտարարությանը, ապա ես կարծում եմ կողմերը բացարձակապես ազատ են քննելու ցանկացած տեսակի աշխատանքային վեճ։ Այս վեճերին որպես հաշտարար ներգրավելու ձեր փորձը արդյոք եւս փաստում է այն մասին, որ միմյանց լսելու մշակույթը եթե լիներ կոմերե էմոցիոնալ իմաստով ինտելիգենտ լինեն, հա, emotional intelligence որպես այդպեսին կիրառելու փորձ ունենային, կկարողանային ավելի լավ արդյունքներ ունենային եւ անգամ կարող է հաշտարարությանը չհասնել կամ դա եւս կնպաստի, եթե արկա լինի հաշտարարությունը ձեր օգնությամբ ավելի այսպես արդյունավետ ելքի բերել։ Ես յուրաքանչյուր անգամ եմ հասկանում, որ եթե կողմերը ունենային բավարար համբերություն հասկանալու իրապես յուրաքանչյուրի ցանկությունը եւ յուրաքանչյուրի այսպես անհանգստությունները, վեճերը շատ ավելի շուտ եւ շատ ավելի լավ եղանակով կլուծվեն։ Հավատացեք, կողմերը լավ ավարտված հաշտարարությունից հետո ասում են, որ այ ինչի մենք սրան վաղուց չեկանք,
Եվ սրա համար մենք ասացինք հսկայական ժամանակ, ոչ թե նկատի ունեմ հաշտարարության, այլ մինչև հաշտարարություն գալ այդ պրոցեսի համար։ Ժամանակ, գումար, նյարդեր։ Նյարդեր, այո, յուրաքանչյուրը իր որոշակի անձնական կյանքի մի կտոր այսպես թողնում է եւ գալիս է դատարաններ եւ քննարկում են դրանք։ Այսինքն, եթե մենք բոլորս իրար լսենք, հաշտարարությունը որպես այդպեսին երևի կարիք էլ չենք ունենա հաշտարարության, և վեճերը կարծում եմ շատ ավելի հեշտ կլուծվեն։ Բարի, երբ խոսում ենք մյուս կիրառման ոլորտների մասին, որոնցից են բնապահպանական, սպորտային, կարծում եմ երկուսն էլ այդքան էլ տարածված չեն Հայաստանում եւ այդ ոլորտում ոլորտներում առաջացած վեճերի համար այնքան էլ չեն դիմում հաշտարարներին, միգուցե իմ տեղեկացվածության մակարդակը այսպես ամբողջական չէ, դուք կուղեք ինձ, այնուամենայնիվ կցանկանայի նաև բնապահպանական ոլորտում, հա, խոսել ինչի հետ կապված կարող է հաշտարարություն իրականացվել, օրինակ ջրային տնտեսության, կեսաբազմազանության պահպանման, թափոնների կառավարման եւ այլ հարցերի վերաբերյալ։ Խնդրում եմ ասեք, ձեզ որպես հաշտարարի դիմել են այս հարցերով, տեղեկացվածության բացն է, թե դեռևս ընդհանուր հաշտարարության ինստիտուտի կիրառման փորձի ըստեյության նաև տարածվածության բացն է պատճառը, որ դեռևս ոլորտային ընդլայնում չի գնում։ Այո, դուք իրավացի եք, խնդիրը կանում է դվալում, որ սպորտային հաշտարարությունը եւ բնապահպանական հարցերով հաշտարարությունը ինքը արդյական է ամբողջ աշխարհում, սակայն դեռևս նոր շատ ցանկ վիճակում է գտնվում Հայաստանի Հանրապետությունում։ Մի շարք հաշտարարության եւ արբիտրաժային կենտրոններ փորձում են դրանք ներդնել, իրականացնել համապատասխան դասընթացներ, բացատրելու համար, որ վեճերը կարող լուծվել նաեւ այդ եղանակով, բայց այսպես գործուն եւ ավարտված օրինակներ ես չունեմ, բայց հուսամ Նա կներեք ընդհատելու համար մտավոր սեփականության հեղինակային իրավունքի հետ կապված հավանաբար։ Այո, բայց մտավոր սեփականությունը առավել զարգացած է, համաձայն եմ ձեզ հետ, այո, որովհետեւ այնտեղ էլ կան վեճերի մի խումբ, որոնք հաշտարարության եղանակով շատ ավելի արագ կլուծվեն։ Եվ այդ իմաստով ես կարծում եմ, որ այդ մտավոր սեփականության վեճերը շատ ավելի արագ կզարգանան եւ ունեն բարթող զարգանալու հաշտարարության շրջանակներում, իսկ սպորտային եւ բնապահպանական վեճերը Հայաստանի Հանրապետությունում ցավոք դեռևս այդքան էլ այսպես շատ չեն նման վեճեր եւ վեճերի լուծման հաշտարարության եղանակը։ Ինչ վերաբերում է աշխարհի փորձին, այո, աշխարհում բնապահպանական վեճեր բազմաթիվ կան, դիցուք ամենատարածված վեճը դա վերաբերում է խոշոր արդյունաբերական այսպես կենտրոններ կառուցելու արդյունքում տարբեր բնապահպանական խնդիրների առաջ գալուն եւ դրանք հաշտարարության եղանակով լուծելուն, մասնավորապես եթե մեծ կոնցերներ, ուրեմն որոշակի հատվածում կառուցում են գործարաններ, ապա այդ դրան հարակից տարածքում քաղաքացիները ունենում են որոշակի բնապահպանական խնդիրներ, օթի աղտոտվածության, թափոնների կառավարման եւ ազդեցության գնահատման, երբեմն շահերի բախման։ Եվ այստեղ հաշտարարություն լավ գործիք է հասկանալու համար, որ ով ինչ մտահոգություն ունի, ինչպես կարող է լուծվել այդ հարցերը, եւ աշխարհում այդ փորձը կա, մարդիկ դիում են հաշտարին, նշում են, որ այսպիսի խնդիրներ կա եւ մեզ չեն արձագանքում, մեզ չեն փորձում այս հարցին լուծում տալ, եւ հետո արդեն հաշտարին ներգրավելուց հետո ուշադրություն հրավիրում նաեւ մյուս կողմը այդ հարցին, որովհետեւ հասկանում է, որ հաշտարարության եղանակով հարցի լուծումը շատ ավելի էժան, շատ ավելի արդյունավետ եւ շատ ավելի այսպես ասած ոչ վեճի իմաստով, հա, կռիվ չեն անի, բայց կլուծեն հարցը հաշտարարության եղանակով։ Ես կարծում եմ, որ այդ իմաստով էլ դա կարող նշանակություն ունի։ Սա կուզեի կիսվեի բնապահպանական հաշտարարության մասին վեճերի հետ կապված։ Շատ կարևոր էր ձեր դիտարկումը, եւ քանի որ հաղորդումը մոտ են մեր ավարտին, իմ վերջին հարցը։ Տեսեք, հաշտարարության ինստիտուտի կիրառումը կարելի է դիտել որպես արտադրական իրավունքի իրացման, արդյունավետ իրացման երաշխիք, եթե կարող ենք ասել, միգուցե շուտ է ասել, բայց նաև երաշխիք կամ հնարավորություն, արտադրական գործիք, ավելի ճիշտ կլինի բնորոշել, այո։ Ինչքանով կարող ենք ասել այս գործիքի կիրառմամբ մենք կունենանք ավելի արդար, ավելի պաշտպանվածության բարձր մակարդակ արտադրական իրավունքի իրացման։ Այս մտահոգությունը կամ տեսակետը ինքը շատ կարևոր է, եւ դուք բարձրացնում եք մի հարց, որը որ հետագա տարիների քննարկման առիթը լինելու, այո, սա գործիք է, սա
վեճելուցման այլ ընտրանքային միջոց է եւ որը պիտի դիտարկվի այլ միջոցների հետ միջոցների շարքում եւ մենք պիտի ամեն ինչ անենք որ ա այս ինստիտուտը զարգանա բ ամեն ինչ անենք որպեսզի ավելի պրոֆեսիոնալ մենք դառնանք մենք հաշտարներս նկատի ունեմ եւ ապահովենք ներգրավվածություն այսինքն մեր ռադիո լսողները մեր այլ քաղաքացիները պիտի հնարավորն է շատ տեղեկանան այս ոլորտի մասին, այս ինստիտուտի մասին։ Ժամանակի ընթացքում, երբ մենք ունենանք հսկայական խումբ բարձրագույն հաշտարների, մենք կարող ենք ասել, որ այո, մենք մոտենում ենք հենց ձեր նշված սկզբունքի իրականացմանը, որտեվ սա կոնվենցիոն իրավունք է, յուրաքանչյուր անձի, և մեր ամենօրյա աշխատանքը պետք է նպաստի այդ կոնվենցիոն իրավունքի պաշտպանությանը։ Ես կարծում եմ, մենք ամեն օր մեր աշխատանքով պիտի ցույց տանք, որ եւ դրական օրինակներով պիտի ցույց տանք, որ սա աշխատող գործիք է եւ քաղաքացիներ կարող են այսպես վստահել մեզ եւ իրենց վեճը լուծել հաշտարությամբ։ Շնորհակալություն եմ հայտնում այս կարևոր զրույցի, տեղեկատվության եւ կարևոր շեշտադրումների համար եւ հիշեցնեմ ի ռադիո լսողներին, որ այսօր ձեր փաստաբանը հաղորդաշարի եթերում մենք զրուցում էինք հաշտարության կիրառման ոլորտի մասին, կիրառման այսպես տարբեր առանձնահատկությունների մասին հաշտարարության ինստիտուտի AM իրավաբանական ընկերության գլխավոր իրավախորհրդատու հաշտարար Հայկ Բարսեղյանի հետ։ Շնորհակալություն, պարոն Բարսեղյան։ Շնորհակալություն։ Ցտեսություն։